վստահ էի, որ Գագիկ Ծառուկյանը կձերբակալվի։ Եվ ինչ է կատարվում Հայաստանում։ Նիկոլ Փաշինյանը փորձում է իրեն ոչ հաճո բոլոր խոշոր գործարարներին հաճոյացնել իրեն։ Տեսեք ինչ տեղի ունեցավ։ Գրեթե ողջ խոշոր բիզնեսը խոնարհվում է Նիկոլ Փաշինյանի առաջ։ Գրեթե ողջ բիզնեսը։ Եվ ոչ ոք անուններ չեմ ուզում տալ, Գագիկ Ծառուկյանից բացի, Սամվել Կարապետյանից բացի, ելով կա այնտեղ։ Երևի մեկ էլ Ռոբերտ Քոչարյանը, որովհետև Ռոբերտ Քոչարյանը նույնպես խոշոր խաղացող է բիզնես դաշտում, խոշոր կապիտալի սեփականատեր է Հայաստանում այսօր։ Նրանցից բացի բոլորը խոնարհված են Նիկոլ Փաշինյանի առաջ։ Բոլորը բացարձակ։ Եվ ով ձեռնոց նետեց Նիկոլ Փաշինյանին, նրանք պետք է պատժվեն։ Նիկոլ Փաշինյանը ինքը իրեն պապ թագավորի տեղն է դրել, եւ ես երեկվա տեսանյութում Նիկոլ Փաշինյանին համեմատեցի այն Հուդայի հետ, որը մատնեց Հիսուս Քրիստոսին։ Տեսեք, մենք պետություն ենք, որտեղ գերակա պետք է լինի պետական շահը։ Այդ պետական շահը, եթե զուգահեռ է հանրային շահին, ուրեմն ճիշտ է։ Եթե պետական շահը խաչվում է, բախվում է հանրային շահի հետ, ուրեմն ինչ որ բան այն չէ։ Նիկոլ Փաշինյանը ունի մեկ նպատակ։ Պարուշ Սևակն ասում էր աթոռն է սիրում եւ նրան տիրում, ցանկացած գնով ելնում է նա վեր, փորձում է թրջել նա առանց թևեր, անվերջ սողալով առաջ է գնում է այսպես ու տարեցտարի ելնում է այսպես շալակն աշխարհի։ Հիմա Նիկոլ Փաշինյանը չգիտեմ, միգուցե չէր հավատում, որ ինքը Արցախը տանուլ է տալու։ Մի քիչ շեղվեն, որ ավելի պարզ լինի պատկերը։ Նորից վերադառնամ Հուդային, որը փաստացի Հիսուս Քրիստոսի կյանքը դրեց խաղասեղանին։ Մենք հիշում ենք, չէ՞ որ 30 արծաթով նա հայտնեց, թե որտեղ է Հիսուսը, եւ ես համոզված եմ, որ Հուդան չէր հավատում, որ Հիսուսին կսպանեն։ Նա մտածում էր, փողը կվերցնեմ, 30 արծաթը կվերցնեմ, Հիսուսի հետ ոչինչ չի լինի, այն մարդու հետ, որը հարություն էր տվել բազմաթիվ չէ, մի քանի մահացածների, հողմներ, քամին էր կանգնեցրել։ Նիկոլ Փաշինյանը նույնպես իմ կարծիքով միգուցե չէր հավատում, որ ինքը Արցախը տանուլ կտա։ Այնուամենայնիվ նա դրեց խաղասեղանին Արցախը, տանուլ տվեց, ի տարբերություն Հուդայի, որը ասաց անմեղ արյուն թափեցի ես եւ գնաց ինքնասպան եղավ։ Նիկոլ Փաշինյանը ինչ ասաց Պետրոս Ղազարյանի տաղավարում, մենք բոլորս հիշում ենք, չէ՞։ Ես թիվ 1 պատասխանատուն եմ, բայց միթե ես թիվ 1 մեղավորն եմ։ Արդարացրեց իրեն։ Ես բազմաթիվ անգամ ասել եմ, կրկնում եմ, տղամարդը, եթե գլխավոր գերագույն հրամանատարն է եւ պարտվում է պատերազմում, եթե նա ասպետ է, եթե նա տղամարդ է, նա պետք է ինքնասպան լինի։ Նիկոլ Փաշինյանը մնաց եւ նորից շարունակելու է կառավարել։ Մենք հիշում ենք, որ նա ասում էր, չեմ ուզում կրկնել նրա ասած խոսքերը, բայց շատ գրեհիկ փողոցային բարբառով ասում էր, թե ինչ է անելու Գագիկ Ծառուկյանի, Սամվել Կարապետյանի եւ Ռոբերտ Քոչարյանի հետ։ Մենք գիտենք, որ Ռոբերտ Քոչարյանին թույլ չտվեցին լքել Հայաստանը։ Մենք գիտենք, որ Գագիկ Ծառուկյանին թույլ չտվեցին լքել Հայաստանը, եւ սա տրամաբանական շարունակությունն է Նիկոլ Փաշինյանի։ Նիկոլ Փաշինյանը ունի գործիքակազմ։ Ես բազմաթիվ անգամ ասել եմ, հիմա էլ եմ կրկնում,
Անդրանիկ Սիմոնյան, ԱԱԾ տնօրեն, դուք սատանայի որդին եք, որովհետև Նիկոլ Փաշինյանը կատարում է սատանայի գործերը եւ դուք նրա ձեռքում գործիք եք։ Տիկին դատախազ, նույնը դուք չկարծեք, թե դուք անպատիժ եք մնալու։ Մենք ունենք մեկ հայրենիք եւ Նիկոլ Փաշինյանը խաղասեղանին տանուլ տալով Արցախը հիմա արդեն դրել է խաղասեղանին Հայաստանը։ Նրա առաջի առաքելությունն էր Արցախը հանձնել ամբողջությամբ։ Հուդայի առաքելությունը Հիսուսին մատնելն էր, նա մատնեց Հիսուսին։ Նիկոլ Փաշինյանի առաքելության առաջին էտապը Արցախի հանձնումն էր։ Նիկոլ Փաշինյանի առաքելության երկրորդ էտապը Հայաստանի սահմանադրության փոխելն է Ալիևի հրահանգով։ Զանգեզուրի Միջանցքի շահագործման հանձնելն է եւ ես չեմ բացառում 100 հազարավոր ադրբեջանցիների Հայաստան գալը։ Իդեպ օրերս Իրան, Ադրբեջան, Ռուսաստան փաստաթուղթ ստորագրվեց հյուսիս-հարավ ճանապարհի վերաբերյալ։ Այդ ճանապարհը կապելու է Իրանը Ռուսաստանի հետ։ Հայաստանը այս ծրագրում չկա։ Հայաստանը պետք էր, որպեսզի արևելքը կապվի արևմուտքին։ Ուզում եք անվանեք Թրամփի ուղի, ուզում եք անվանենք Ջորջ Վաշինգտոնի ուղի, ուզում եք անվանենք Նիկոլ Փաշինյանի, Էրդողանի եւ Ալիևի եղբայրության ուղի, իմաստը չի փոխվում։ Միջազգային հեղինակավոր վերլուծական կենտրոնի զեկույցից երևում է, այնտեղ նշված է, որ ձևականորեն պահպանվելու է Հայաստանի ինքնիշխանությունը։ Հայաստանը չի վերահսկելու Զանգեզուրի միջանցքը։ Սա Նիկոլ Փաշինյանի առաքելությունն է։ Եվ Նիկոլ Փաշինյանը թույլ չի տալու որևէ խոչընդոտ։